affecté. Հիմա կարանք հարցեր կան։ Տեսեք, բոլորի չատ հարգում եմ։ Ուզում եմ այսպես բան պայմանավորել։ Կարող եք բոլորով գալ Սյունիք, ես այդ մեքենան տրամադրեմ, որպեսզի տեղում ավելի հեշտ լինի ձեզ համար այդ բոլոր պարզաբանները։ Բայց մենք ձեզ ինձ ենք ուզում։ Բայց դուք էստեղ եք, դուք էստեղ եք բարձր քերին գրակել ձեր մեքենայի։ Ես ասում եք եք Սյունիքում այդ ձեր բոլոր պարզաբանները իսկապես կտեսնեն։ Տեսնելու բան կա։ Իբրև դուք եք կազմակերպել այդ գրակը։ Ես ասեցի, ես ասում եմ, խափթապուկ մարդիկ են ընդամենը։ Ես հաճույք ասեցի, եկեք Սյունիքում այդ բոլոր հարցերին կպատասխանեմ։ Ջո, անգարում եք։ Իրեն հարցակուրներ են, բան անգարում եք։ Պան Խաչատրյան, այսօր դհաբեր էիք ընդունում ասուլիսի ժամանակ, մահապարտից հետո ինչ-որ վատացել է ձեր առողջական վիճակը, ինչի հետ կապված, բուժվում եք, ինչից, մահապարտի հետ է կապված։ Պան Խաչատրյան, չեք պատասխանում։ Պարոն Մարսպետ, ձեր տղային հարցերին են ազգային ժողովի պահանջ ուրանի մախրոն էլ ասա դա որ զենան ազգային այսինքն հենա չի մարդը դա բահա բահա